старый, теруя малавер, херва, пес, хеч метаре, петканец. Եղավ 48 տարի հուդեին պետակ ունինք, մեղու ունինք, թաժա հարսենք եգա հիտուն մեհատ մեր, մեր հարևան ուներ պետակ եգավ սովրծուր շայնյան անդուն։ Հետի վաղպեն եգավ հայրաբեր, են տարվն է ես պետքին կիշիմ, ինչ եվ սոր։ Շատ աշխրկի ամենատրվա, էրեխա պայս ավելի լավնը, կանց դե պետակշ, շատ խելքով, ամենամակրասեր, ընդանիքնոր կսին իր մեղունի էլին։ Շատ լավը, մորն, ամենա վերջի կատիլ մեղը նուրան կուտին, կսատկին, բայց մոր գտողին վերջի կատիլ, որ մեն ու դե ապրի։ Գենա լավը, սկսածը նեկտար պեր ել, ծնձաղիկ նել երը, նորիշեցի շան լավին, հարկաստված, մի նակնիք, լավ չետ կան յոլատանինք ամեն ինչ, տասերկու ռամկանոցին պետակնի է, ամուսին սսարկի, տեսնող գզարմանատ ինչ սիրուն տնագնի ենին։ Սոսո Քրիստոս, երնենք սուպ զորաց, ճան, մեջ նոր մտա, բապշեմ արդակին աշխրկիս կդրվիմ, էլ չմ գինատուն կա, տեղ կա, հարկաստված, Այս պետքն ու միջ են մե լուկ մի բանք չել այդ միղարը ուր ծապասնը։ Ճան հել սուս գեծիք։ Հիտը գիստըքի մոր հեվելի բանք չեն այդ։ Եվ էլ աշխատանք չենին, ուրանք որ շուտ մի արդեն ծնձաղիկ դուրս է էլի։ ծնձաղիկ դուրս է թապի արդեն նեկտար բերին։ Հառաջի բերը նեկտար ծնձաղիկն է։ Կարոն, իմ ալի կաղջիքս ինչ կենիք։ Երեք պետքն են հանեցի դուր շատ լավին, շատ հելամ համի մեջ ուրանցլը մակրի միշի մինչը որկի այն ունի չունի, որ ամեկ ու մեկ մեկ կդոյլը կերստան պրձնամ։ Շատ լավին, պարկ աստված։ Աղջիք սերին դուք իմ ալիք, ինչ կենիք։ Ինչ կա չկա, աղջիք սի պետքն են շատ լավին։ Նորիս տգեցի, առեջ ուրան ծրպեցի, դասավորի կար, բան դրեցի մալը բեզրահոր, էլ ամ համիլը մեջ ուրան ծմակրիմ։ Ամեն երեխես մի աշխարգնի, իկեն իրար հետ հատուսում ենք։ Ջան, ընդանին դորդենին կսախնանի դում։